Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի ազգային ժողովների միջխորհրդարանական հանձնաժողովը պետք է լուծարել։ Ազգային ժողովի նիստում այս մասին հայտարարեց ԱԺ նախագահ Ալեն Սիմոնյանը, պատասխանելով Հայաստան խմբակցության քարտուղար Արծվիկ Մինասյանի հարցին, թե մտադիր է արդյոք Հայաստանի եւ Արցախի ազգային ժողովների հանձնաժողովի նիստ գումարել։ Ես անձամբ կարծում եմ, որ այդ ֆորմատը պետք է լուծարել, քանի որ երկրորդ կողմը այլևս իրավազոր չէ եւ չի ներկայացնում այն, ինչ ժամանակին ներկայացնում էր, եւ ես կարծում եմ, որ մենք պետք է շատ լրջորեն քննարկենք այդ ֆորմատը այլևս չեղարկելու, որովհետեւ Լեռնային Ղարաբաղի Արցախի պաշտոնյա այլևս գոյություն չունի եւ նման կարգավիճակ Հայաստանի Հանրապետություն որևիցե մեկ այլևս չունի, եւ ես չգիտեմ, թե ես ում հետ պետք է դա քննարկեմ, նկատի ունեմ հավանաբար հավանական նիստի պարագայում, եւ որպես իրավաբան նույնպես համարում եմ, որ այլևս այդ ֆորմատը գոյություն չունի։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը հնարավոր է համարում, որ Ադրբեջանը կարող է ագրեսիա կիրառել Հայաստանի դեմ։ Ալեն Սիմոնյանն այս մասին ասաց լրագրողների հետ զրույցում, պատասխանելով հարցին, թե ինչու են վերջին շրջանում ակտիվացել Իրանի բարձրաստիճան պաշտոնյաները, և հայտարարում, որ Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը Իրանի համար կարմիր գիծ է, արդյոք սա չի ենթադրում, որ Ադրբեջանը հնարավոր է նոր ագրեսիա սանձազերծի Հայաստանի նկատմամբ։ Մշտապես կարծում եմ, որ Ադրբեջանը հնարավոր է ագրեսիա կիրառի Հայաստանի Հանրապետության նկատմամբ, և մշտապես այդ տրամաբանությամբ եմ շարժվում, առիթից օգտվելով ուզում եմ ողջունել ձեր նշած հայտարարությունները և ասել, որ Իրանի Հանրապետության այդ հայտարարությունները շատ կարևոր են և նման ակտիվությունը միայն ողջունել եմ։ Իրանը ողջունում է հարավային Կովկասում տրանսպորտային ուղիների ապաշրջափակումը տարածաշրջանի երկրների ինքնիշխանության շրջանակներում և դեմ է միջազգային սահմանների ցանկացած փոփոխության։ Այս մասին այսօր հայտարարել է Իրանի արտգործնախարարության խոսնակ Նասեր Քանանին։ Հայաստանում Իրանի դեսպան Մեհդի Սոբհանին անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանի հետ հանդիպմանն ընդգծել է, թե Իրանի դիրքորոշումը միջազգային սահմանների անփոփոխության, ցանկացած աշխարհակաղակական փոփոխությանը դեմ լինելու և հարևանների տարածքային ամբողջականությանն աջակցելու վերաբերյալ։ Արմեն Գրիգորյանն էլ իր հերթին նշել է, որ Հայաստանը հատուկ կարևորություն է տալիս Իրանի հետ հարաբերություններին և որևէ ուժ չի կարող խզել Իրանի և Հայաստանի տարածքային կապը։ Երևանը Բաքվին է փոխանցել խաղաղության պայմանագրի 10-րդ խմբագրությունը, ինչը մեծ հաշվով ներառում է ամբողջապես համաձայնեցված տեքստ այսօր Լյուքսեմբուրգի պաշտոնակցի հետ, ասուլիսի ժամանակ ասաց արտգործնախարար Արարատ Միրզոյանը։ Նա հավելեց, Երևանը հավատացած է, որ իրական հնարավորություն կա ստեղմ ժամկետներում ստորագրել խաղաղության պայմանագիրը։ Հայաստանը փոխանցել է Ադրբեջանին խաղաղության պայմանագրի նախագծի 10-րդ հստակեցության խմբագրությունը, եւ նաեւ գաղտնիք չի արդեն, որ այս խմբագրությունը մեծ հաշվով ներառում է ամբողջապես համաձայնեցված տեքստը, սրանք ամբողջապես համաձայնեցված հոդվածներ են կամ մի քանի հոդվածի համաձայնեցված մասեր, եւ ըստ էության սպասում ենք Ադրբեջանի արձագանքին։ Մենք հավատացած ենք, որ իրական հնարավորություն կա սեղմ ժամկետներում ստորագրել խաղաղության պայմանագիրը, և հարավային Կովկասում մեր մասով երկարատև գայունություն և խաղաղություն, գայունության և խաղաղության էջ բացել և դարաշրջան բացել։ Կորեայի Հանրապետություն կատարած աշխատանքային այցի շրջանակում Հայաստանի պաշտոնության նախարար Սուրեն Պապիկյանը սեպտեմբերի 9-ին մասնակցել է պատասխանատու արհեստական բանականություն ռազմական տիրույթում գագաթնաժողովի բացման արարողությանը։ Միջոցառումը կազմակերպել են Կորեայի Հանրապետության, Նիդերլանդների միացյալ թագավորության, Սինգապուրի և Քենիայի պաշտպանության ու արտաքին գործերի նախարարությունները, որոնց նպատակը միջազգային մեխանիզմների նախաձեռնումն է՝ վերահսկելու արհեստական բանականության կիրառումը ռազմական տեխնոլոգիաներում և մարտական գործողությունների վարման ընթացքում։ Մեկնարկել է Եվրահանձնաժողովի փոխնախագահ Մարգարիտիս Սիխինասի այցը Հայաստան, վիզաների ազատականացման շուրջ քաղաքական մակարդակով երկխոսություն սկսելու։ Իքսիր միկրոբլոկում Հայաստանում Եվրամիության դեսպան Վասիլիս Մարագոսը լուսանկար է հրապարակել գրելով. «Ուրախ եմ ողջունել Եվրոպական հանձնաժողովի փոխնախագահ Մարգարիտիս Սիխինասին Հայաստանում, Հայաստանի նախագահ Վահագն Խաչատուրյանի, վարչապետ Նիկոլ Փաշինյանի և արտգործնախարար Արարատ Միրզոյանի հետ բանակցությունների համար»։ Հայաստան Եվրամիություն գործընկերությունն ամրապնդելու և վիզայի ռեժիմի ազատականացման շուրջ երկխոսություն սկսելու նպատակով։
Երևանի կենդանաբանական այգում մեկնարկել են փղերի համար նոր կացարանի նախագծման աշխատանքները։ Շինարարության մեկնարկը նախատեսվում է 2025 թվականին, որից հետո այգին կսկսի գործընկերների հետ բանակցություններ նոր փիղ ձեռք բերելու նպատակով։ Այս մասին Երևանի քաղաքապետարանի գործակարգավարական նիստի ժամանակ հայտնեց քաղաքապետարանի աշխատակազմի բնապահպանության վարչության պետ Սիրարփի Հայկազյանը։ Անկանխիկ գործարքներից կենսաթոշակի եւ նպաստի հետ վճարի ծրագրից արդեն իսկ օգտվում է 216380 քաղաքացի։ Այդ մասին հայտնում են աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունից։ Հիշեցնենք, որ սեպտեմբերի 1-ից անկանխիկ վճարումների դեպքում հետ վճարի չափը սահմանվում է 12% նախկին 10%-ի փոխարեն, իսկ հետ վճարի առավելագույն չափը 6000 դրամ նախկին 5000 դրամի փոխարեն։ Հայկական ավիաուղիները նոյեմբերի 15-ից կսկսի ուղիղ չվերթներ Հայաստանից դեպի Հնդկաստան։ Թրիչքները կիրականացվեն շաբաթական 2 անգամ։ Առողջապահության նախարարության հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնը ներկայացրել է կարմրուկով պայմանավորված իրավիճակը Հայաստանում։ Ըստ այդմ 2024-ին հաստատվել է կարմրուկով վարակման 550 դեպք, վերջին մեկ շաբաթում գրանցվել է լաբորատոր հաստատված 1 դեպք։ Վիոլիա ջուր ընկերությունը տեղեկացնում է իր հաճախորդներին և սպառողներին, որ պլանային աշխատանքներով պայմանավորված սեպտեմբերի 10-ին ժամը 10-ից մինչև սեպտեմբերի 11-ը ժամը 10-ը կդադարեցվի Երևանի Ավան վարչական շրջանի Իսահակյան, Թումանյան, Վարուժան թաղամասերի, Կուդյակովի 2-րդ, 3-րդ նրբանցքների ջրամատակարարումը։ Ընկերությունը հայցում է սպառողների ներողամտությունը պատճառված անհանգստության և կանխավ շնորհակալություն հայտնում ըմբռնման համար։ Կրեմլը չի հերքել Իրանից փոքր հեռահարության բալիստիկ հրթիռներ ստանալու մասին արևմտյան լրատվամիջոցների պնդումները, հայտարարելով, որ Թեհրանը Մոսկվայի կարևոր գործընկերն է։ Ռուսաստանի նախագահի խոսնակ Դմիտրի Պեսկովը նշել է, որ ռուսական կողմը տեսել է այդ տեղեկությունը։ Ամեն անգամ չէ, որ նման տեղեկատվությունը համապատասխանում է իրականությանը։ Իրանը մեր կարևոր գործընկերն է, մենք զարգացնում ենք առևտրատնտեսական հարաբերությունները, մենք զարգացնում ենք գործակցությունն ու երկխոսությունը բոլոր հնարավոր, այդ թվում ամենազգային ոլորտներում, ասել է Պեսկովը։ Ավելի քան 1 տասնյակ մարդ է զոհվել եւ մոտ 5 տասնյակն էլ վիրավորվել է Կիրակի ու Շերեկոյան իսրայելական հարվածների հետևանքով ուղված Սիրիայի համանահանգի մի քանի շրջաններին, վնասվել է մայրուղին, բռնկվել են հրդեհներ։ Արևմտյան համանահանգի Մասիավ ազգային հիվանդանոցի ղեկավարի նախնական տվյալով զոհվել է 14 մարդ, որից 4-ը խաղաղ բնակիչներ են, վիրավորվել 43-ը։ Ուկրաինայի զինված ուժերը Ռուսաստանի Բելգորոդի մարզում հարվածել են ավտամթերքների պահեստին, ինչի հետևանքով օբյեկտում հրդեհ է բռնկվել։ Պայթյունի հետևանքով ռուսագրո ընկերության վառելանյութի 12 տանկեր է այրվել։ Վերջին ամիսներին ուկրաինական անօթաչու թռչող սարքերի միջոցով Ռուսաստանի տարածքի վրա հարձակումների զգալի աճ է գրանցվել։ Ամբողջ Իտալիայում հասարակական տրանսպորտի աշխատողները գործադուլ են անցկացնում բողոք հայտնելով աշխատանքային պայմանների դեմ։ Հասարակական տրանսպորտի աշխատանքը կդադարի 8 ժամով, գործադուլների ժամերը տարբերվում են ըստ քաղաքների։ Արհմությունները պահանջում են պայմանագրի երկարաձգում, որը կերաշխավորի հասարակական տրանսպորտի ոլորտի աշխատակիցներին անհրաժեշտ աշխատավարձի վճարումը, կապահովի նրանց համար աշխատանքային պայմանների բարելավում և անվտանգություն։ Ամերիկացի ձեռնարկատեր Իլոն Մասկը հայտարարել է, որ մշտապես մոռանում է Միացյալ Նահանգները, դեռևս տեխնիկապես ղեկավարում է նախագահ Ջո Բայդենը։ «Ես անընդհատ մոռանում եմ, որ Բայդենը դեռ ղեկավարում է երկիրը», գրել է ձեռնարկատերը։ Հիշեցնենք, որ ԱՄՆ նախագահական ընտրությունները կկայանան նոյեմբերի 5-ին։